Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակում տեղի ունեցավ միջոցառում վարչապետ Սեյդ Ամելիքյանը հանդես եկավ բացման խոսքով ամփոփելով կառավարության եւ ազգային ժողովի ներկայացուցիչների հետ համատեղ անցկացրած 10-օրյա սեմինարների շարքը։ Անդրադարձավ Հայկական լեգիոնի դերին ու նշանակությանը որպես հայկական բանակի կազմավորման հիմք, այնուհետև խոսքը փոխանցեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության Պաշտպանության եւ Զինված Ուժերի նախարար Համիկ Սայադյանին, ով ներկայացրեց Հայկական լեգիոնի ծակման պատմությունը, խոսեց ռազմավարությունից, շեշտելով, որ այժմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության համար առաջնային նպատակ է նոր կապերի հաստատումը եւ հարաբերությունների ձևավորումը այլ երկրների զինված ուժերի հետ։ Ցանկանայի երկու խոսքով անդրադառնալ այդ իրավիճակին, միջազգային պատմությանը, ինչ իրավիճակում ստացվեց Հայկական լեգիոնը։ Դուք գիտեք, 14 թվականին օգոստոս-սեպտեմբերին սկսեց առաջին համաշխարհային պատերազմը, ստեղծվեցին երկու մեծ բլոկներ, անտանտի բլոկը եւ հակառակորդ բլոկ։ Անտանտի մեջ մտնում են խոշոր երկրները՝ Բրիտանիան, Ֆրանսիան, Ռուսաստանյան կայսրությունը, մյուս բլոկի մեջ մտնում են Իտալիան, Օսմանյան կայսրությունը, Գերմանիան։ 16 թվականին բրիտանացների եւ ֆրանսիացների կողմից սկսեց ձևակերպել, վերաձևել Ասիայի, Փոքր Ասիայի, Մերձավոր Արևելքի քարտեզը։ Դրա հեղինակները Սայքսներ, բրիտանացի եւ Պիկոն ֆրանսիացի։ Երբ որ սկսեցին վերաձևել, այստեղ առաջացավ հիմնական մնայուն էլեմենտի այդ ժողովրդի հարցը Հայաստանին, որովհետև ամենաբնիկ հին ժողովուրդը հայերն էին, որտեղում էին, եւ հայերի դերը այդ տարածքների ազատագրման գործում։ Եվ այստեղ նրանք Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Պողոս Նուբարին են հրավիրում, բանակցությունների ընթացքում խնդրում են, որ հայկական լեգիոն կազմվի, ավելի շուտ կազմեր արևելյան լեգիոն, որտեղ հիմնական էլեմենտը հայերն էին։ Եվ Պողոս Նուբարն առաջակաշում իր պահանջը, որ այն տարածքները, Կիլիկիայի տարածքները եւ Մերձակա Կիլիկիայի հայկական բուն, հայկական տարածքները ձևավորվեն որպես ինքնավարություն Ֆրանսիայի պրոտեկտորատի տակ։ Նրանք համաձայնվում են, նույնիսկ ավելի բարձր մակարդակով, վարչապետի մակարդակով տալիս են խոստումներ, որ կլինեն։ Դա 16 թվականի գարունն էր։ 16 թվականի աշունը սկսվում են արևելյան լեգիոնի ստեղծման աշխատանքները, եւ սկսեցին հայկական համայնքներից տարբեր տեղերից առավել պատրաստված երիտասարդներին ֆիզիկապես առողջ տեղափոխել այդտեղ։ Մեծ քանակի երիտասարդներ տեղափոխվեցին եւ Ֆրանսիայից, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Դա շատ մեծ զարթոնք էր հայկական գաղութների մեջ, մանավանդ մենք տեսնում ենք ընդհանրապես մի տարի առաջ տեղի ունեցել հայոց ցեղասպանությունը եւ մազապուր ցեղած այդ սերունդներ, այդ երիտասարդներ անպայման ուզում էին ստեղծել իրենց ինքնավարությունը, անպայման ուզում էին թուրքերի դեմ ռազմաճակատում ցույց տալ իրենց հերոսությունները։ Հրամանատարները լեգիոնի ֆրանսիացիներ էին։ Կրսեր հրամանատարների մեջ կային նաեւ հայեր, ովքեր արդեն ծառայել էին ուրիշ բանակներում, ունեին այդ փորձը։ 18 թվականին լեգիոնը տեղափոխվում է Պաղեստի։ Այդ ժամանակ Ֆրանսիայի հրամանատարությունը գտնվում էր Պորտսայիդում։ Դուք գիտեք, որ Եղեռնից հետո Պորտսայիդում կար նաև ճամբար, որտեղ տեղափոխվել էին ցեղասպանությունից մազապուր ցեղած հայեր, հետագայում այդտեղ են գալիս նաև Մուսալերան ինքնապաշտպանության շատ մասնակիցներ։ Եվ Պաղեստինից, որտեղ ճակատն էր, այդ ճակատը ոչ մենակ թուրքերն էին, այդ ճակատի հրամանատարները գերմանացիներն էին, որոնք ռազմարվեստի մեջ շատ մեծ տեղ ունեին, շատ մեծ դեր ունեին եւ շատ մեծ հեղինակություն էին։ Կազմված էր շատ կուր պաշտպանություն եւ որոշում էր ընդունվել, որ 18 թվականի սեպտեմբերին սկսել Պաղեստինից հակահարձակումը Օսմանյան կայսրության դեպի խորքերը, դեպի Կիլիկիա։ Եվ առաջին ամենակարևոր ճակատամարտը, որ հետագայում ամբողջ Եվրոպայում եւ աշխարհում տնդած, դա Արարայի բարձունքն էր, որի համար մղվում էր, այդ մղվելու էր այդ ճակատամարտը, եւ հիմնական լեգիոնի կատարած սխրանքը, հայկական լեգիոնի սխրանքը այդ մասում էր։ Արարային մի հարձակումով առաջի զորաշարքը ազատագրում են, այնուհետեւ հակահարձակում է լինում գերմանացիների եւ Օսմանյան թուրքերի կողմից։ Լեգիոնը ոչ մենակ պահում է այդ դիրքերը հարձակվողներից, այլ հանդիպակաց գրոհա ձեռնարկում, եւ նաեւ երկրորդ եւ երրորդ զորաշարքերն է ազատագրում այդ
տարածքի արարայի այդ բարձունքի եւ այնուհետեւ Օսմանյան ու Գերմանական զորքը սկսում է փախուստը դեպի հետ։ Դա 18 թվականի սեպտեմբերի 19-ից 24-ը ընկած այդ ժամանակաշրջանն էր։ Այս ճակատամարտը շատ ոգևորիչ էր լեգիոնի ազնագազմի համար։ Լեգիոնի նախնական կառուցվածքը 3 գումարտակ էին, այդտեղ տեղափոխվել են 2 գումարտակը, հետագայում ավելացավ նաև ևս 1 գումարտակ, ընդհանուր քանակը լեգիոնի հասավ 5000 հոգի։ Այդ ժամանակ դեռ լեգիոնը կոչվում էր արևելյան լեգիոն, հրամանատարը Ռոմերոն էր, ֆրանսիացի զինվորական։ Հարձակումները շարունակվեց դեպի Լիբանան, Բեյրութի ազատագրմանը մասնակցեցին, այնուհետև դեպի Կիլիկիա 2019 թվականի փետրվարի 1-ին հաշվի առնելով լեգիոնում հայերի կատարած քաջագործությունները, հերոսությունները, ֆրանսիական կառավարությունը հրամանով լեգիոնը վերանվանեց հայկական լեգիոն։ Այդ լեգիոնը ազատագրեց ամբողջ Կիլիկիան եւ հարակից հայկական բուն, հայկական պատմական տարածները։ Շատ մեծ ոգևորություն էր, որ Կիլիկիան կդառնա անկախ, կդառնա ֆրանսիական պրոտեկտորատի տակ անկախ պետություն եւ կպաշտպանի տեղի հայերի շահերը, բայց գիտեք, գերտերությունները միշտ ունեն իրենց ազնական, իրենց երկրների շահերը, իսկ Ֆրանսիայի եւ Օսմանյան կայսրության միջև կար տնտեսական հարաբերություններ, առևտուր, եւ ֆրանսիական պետությունը ուներ բազմահազարանոց պարտք, բազմամիլիոնանոց պարտք Օսմանյան կայսրության դեմ, եւ բանակցությունների, գաղտնի բանակցությունների ընթացքում այդ պարտքերը տրվեց Կիլիկիայի տարածքի մի մասի համար, ինչը շատ ցավալի էր։ Հետագայում դուրս գալով այդ տարածքից, որոշ տեղերում հայկական լեգիոնի առանձին ստորաբաժանումներ իրականացրել են ինքնապաշտպանություն, ֆրանսիական հրամանատարությունը արդեն 19 թվականի վերջին որոշակի մասնակի ծրում կատարեց հայկական լեգիոնի, իսկ վերջնականը հայկական լեգիոնը ավարտեց իր գործունեությունը 20 թվականի օգոստոսին։ Դա մնաց պատմության մեջ եւ ֆրանսիական ռազմարվեստի պատմության մեջ մնաց, ունեին իրենց դրոշները, ունեին շքանշանները, եւ մեր այսօրվա շքանշանը, լեգիոնի սուրը, պատմությունը գալիս է հայկական լեգիոնի։ Ճիշտ է, եւ ունի իր սիմվոլների մեջ, մեդալների սիմվոլների մեջ ունի ավելի հին հայկական հավերժական Կիլիկիայի պատմության հետ կապված, այս մենք վերցրել ենք այդ շարունակականությունը այդ պայքարի եւ ներկայիս։ Հետագայում նման զարթոնք արդեն տեղ ունեցավ 20-րդ դարի 70-80-ականներին, մենք մի անգամ խոսեցինք Ասալայի մասին, որը 70-ականների վերջնը ճնաց Հայաստանում, Հայաստանի Հանրապետություն սովետական մեր գրողների, գիտնականների ուժերով Եղեռնի 50-ամյակը նշվեց եւ 65 թվականին դա զարթոնքի սկիզբն էր, ինչը հետագայում վերաճեց 80-ականների վերջի Արցախյան ազատագրական պատերազմին։ Արարայի ճակատամարտը նոր հույս տվեց, այդ մազապուրտ ցեղած, այդ Եղեռնից փրկված մարդկանց սերունդները կարողանում էին հարված հասցնել Օսմանցիների ամենամարտունակ բանակին։ Եվ ասեմ, պատմությունից հայտնի է դարձել, որ Քեմալ Աթաթուրքը այդ ռազմաճակատում զորահրամանատարներից մեկն էր, Օսմանյան, որը պարտություն կրեց հայերից։ Շնորհակալություն, այսքանով։ Այնուհետև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի համար 17 հրամանով Համիկ Սայդյանը ոգեկոչելով Արցախյան մարտերում զոհված տղաներին, ինչպես նաև այս պահին սահմանին իրենց ծառայությունը իրականացնող զինվորականներին կատարած պարգևատրման արարողություն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայկական լեգիոն շքանշանով պարգևատրվել են Կարեն Գրիգորյանը, Նորիկ Ադլորյանը, Վարազդատ Վարազդատյանը, Գագիկ Դավթյանը, Վարդգես Հակոբյանը, Վանիկ Պետրոսյանը, Դավիթ Քոչարյանը, Վուրգ Բադոյանը, Մեհեր Պետրոսյանը, Հրաչյա Մանուկյանը, Ալբերտ Ազարյանը,
Վարչական Պետրոսյանը։ Ես խնդրեմ ձեզ ոտնկայս բոլորը սափարենք մեր տղաներին, ովքեր հիմա ծառայում են։ Հայրենիքին մատուցած ծառայությունների եւ անձնվեր աշխատանքի համար Սույն հրամանագրով պարգեւատրվեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության Պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյանը։ Եզրափակելով միջոցառում Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը երախտիքի խոսք հայտնեց կառավարության եւ ազգային ժողովի ներկայացուցիչներին, վստահեցնելով, որ տասնօրյա սեմինարը իր կարևոր ազդեցությունը կունենա նոր ծրագրերում։ Հայկական լեգիոնի ստեղծման 102-րդ տարեդարձին ընթառաշ նշեց, որ այն ստեղծվել է 3 կարևոր նպատակով, որպեսզի կրվի Օսմանյան կայսրության դեմ, ազատագրի Կիլիկյան եւ դառնա ապագա Հայաստանի ազատագրական բանակի կորիզը։ Իսկ այսօր առավել քան երբևէ առաջնային է պաշտպանել հայությունը ցանկացած վտանգից։ Ադբեսով մենք պիտի անշուշտ ամփոփենք մեր այս արավոդյան միջոցառումը, կարևոր է, ինչու կարևոր է, որովհետև միշտ մեր մոտ պետք է իշենք եւ պահպանենք հատ հոգին, որ մենք ունենք եւ որ մեր հայկական լեգիոնեն ունեցանք, նույն հոգին է իրականության, որ շարունակել է գոյություն տալ ասալայի դղաները, իմացեք, որովհետև անոնքալ վերջի վերջո իրենց նպատակը ազատագրելն էր եւ Արևմտյան Հայաստանը եւ Կիլիկյանը, եւ այդ նպատակով իրենց ծառայությունը հրին։